Բարի երեկո, եթերում Սուրանկյունն է, որի նպատակը հասարակության շահերին ծառայելն է։ Ես Վայե Ղազարյանս և Սուրանկյան ստեղծագործական խումբը չենք շրջանցում սուր հարցերը, մենք խփում ենք նպատակակետին։ Անցնող շաբաթ կասեցվել է Ռուսաստան 15 բեռնատար թուրքական լոլիկի արտահանման փորձը։ Ըստ որոշ լուրերի, լոլիկը այդ երկիր են փորձել հասցնել հայկական պիտակավորմամբ։ Ծրագիրը սակայն ձախողվել է։ Պոմիդորը հայտնվել է հայկական շուկայում ու վաճառվել կիլոգրամը մինչև 500 դրամով։ Այս լուրը ասես ամպրոպ լիներ պարզ երկնքում, քանի որ առողջ բանականության մարդու մտքով չէր կարող անցնել, որ նման միջադեպ կարող է գրանցվել, երբ քննարկվում է արտասահմանյան, այդ թվում թուրքական ծագման արտադրանքը հայկականով փոխարինելու նախագիծը։ Դեռևս 2011-ին ընդունված արտահանման խթանման քաղաքականության հիմնական դրույթներից էին տեղական արտադրության զարգացումը և արտահանումը։ Ստեղծվեց արտահանման խորհուրդ, ձեռնարկություններին խորհրդատվական, ֆինանսական ու այլ աջակցություն է տրամադրվում դրսի շուկաներում հայկական արտադրանքի առաջխաղացման և արտադրության ընդլայնման նպատակով։ Սակայն առ այսօր կախվածությունը դրսից մեծ է։ Մենք մնում ենք ներկրող երկիր։ Նախորդ տարի ներկրման ծավալը կազմել է ավելի քան 3 միլիարդ դոլար, 2/3-ով գերազանցելով արտահանումը։ Ըստ որոշ աղբյուրների, Թուրքիայի հետ տարեկան 130-ից 150 միլիոն դոլարի առևտուր են կանում, դրա 99%-ը բաժին են գնում ներկրմանը։ Դա նշանակում է, որ մեր փողերով հարստացնում ենք օտարին։ Այժմ Շուշանիկ Միրզոյանի աղքատացնելու ֆենոմենը ռեպորտաժը։ Ջերմոցը վաճառվում է։ Արմավիրի ու Արարատի մարզերում նման խոսակցություններ հաճախ կարելի է լսել։ Ջերմոցատերերն ասում են, ստեղծված պայմաններում, երբ շուկան ողողված է թուրքական պոմիդորով եւ այլ բանջարեղենով, ջերմային տնտեսությամբ զբաղվելն անիմաստ է։ Խանգարում է, շատ է խանգարում այսօր թուրքական լոլիկը մեզ։ Այսօր, երբ կառավարության օրակարգում կրկին ներքին արտադրության զարգացման եւ ներկրումների սահմանափակման հարցն է, ջերմոցի տերերը ոգևորվել են։ Վստահ են կկարողանան ապահովել ներքին պահանջարկը։ Գները էապես չեն փոխվի։ Չի բերի գների բարձրացման, մենք էլ հասկանում ենք այդ ամեն ինչը չենք անելու։ Գինը 2000 դրամ, 1500 դրամ չէ։ Սակայն ինչպիսի պատկեր կլինի այլ ապրանքային շուկաներում։ Խորհրդային տարիներին Հայաստանը մասնագիտանում էր քիմիական, թեթև շինանյութի արտադրությունում։ Սակայն միության փլուզումից հետո արտահանումը փոխարինվեց ներկրմամբ։ Այսօր առանց ցնցումների ցանկալիին հասնելու համար մեր պաշտոնյաները ստիպված են 7 անգամ չափել, 1 անգամ կտրել։ Արտաքին շուկաներից կախվածությունն այնքան մեծ է, որ օրինակ Թուրքիայից թեթև արդյունաբերական ապրանքների ներկրումը արգելելու դեպքում սոցիալական ծանր վիճակում կհայտնվի մոտ 20,000 Գերփոքր բիզնեսների մոտավորապես 60%-ը կազմում են առևտրական գործունեություն ծավալողները։ Սա լուրջ խնդիր է մեր ամբողջ տնտեսության համար։ Մյուս կողմից խնդիրներ կծագեն հումքի ներկրման սահմանափակումների դեպքում։ Հայաստանում կենցաղային քիմիա արտադրող մոտ 1 տասնյակ ընկերություն կա, որոնք հումքը հիմնականում ներկրում են։ Մեր հումքերից կան, որոնք որ մաքսատուրք վճարում ենք։ Սլես կոչվածը կրճատանվանումն է։ Քիմիական նյութ է։ Ըստ էության թուրքական այն ռեսուրսները, որոնք մենք ձեռք ենք բերում, նշած ֆիրմաները, գործարարները եւ այլն, նրանք կարող են արտադրել որակյալ նույն այդ թուրքական հումքով եւ վաճառել նույն թուրքերին։ Առանց ավելորդ ներդրումների մենք հիմա ենք պատրաստ ամբողջ ներքին պահանջարկը ապահովելու։ Անհեթեթ է, բայց դեռևս 1-2 տարի առաջ օճառի հումքի ներկրումը հարկվում էր, երբ պատրաստի օճառի համար մաքսատուրք չէր վճարվում, պնդում են գործարարները։ Ավելին, ներքին տնտեսության զարգացմանը միտված քաղաքականություն իրականացնող երկրներում արգելում կամ սահմանափակում են հումքի արտահանումը։ Իսկ ժամանակին զարգացած կոշիկի արտադրություն ունեցող եւ այսօր էլ այդ ճյուղը զարգացնելու լավ հեռանկար ունեցող Հայաստանում կաշին հեշտ ու հանգիստ արտահանում են։ Այս պայմաններում ուզես թե չուզես, հայկական արտադրանքը մրցակցային անհավասար պայմաններում է հայտնվում։ Օրինակ բրոյլերային ճտեր են, չեն ներմուծում թռչնաբույսները, եւ սահմանի վրա ավելացած արժեքի հարկ են գանձում։ Կարող ենք ավելի շատ այսպես ճտեր ներմուծել, շնորհիվ նրա որ սահմանի վրա ավելացած արժեքի հարկ չի գանձվի եւ ավելացնենք տեղում թռչնի մսի իրացման ծավալները։ Եթե հումքը ինքը ոչ ճիշտ մաքսազերծման արդյունքում գալիս է եւ ինքը ավելի հանգստացվում, քան արդեն պատրաստի արտադրանքը, բնականաբար այդտեղ անելիք չկա։ Ինչքան էլ լավ արտադրողը լինի, ինչքան էլ լավ գաղափար ունենա, ինքը չի կարող մրցունակ արտադրանք ունենալ։ Այսօր տեղական արտադրության զարգացմանը վերաբերող առաջարկների է սպասում նաեւ էկոնոմիկայի նախարարությունը։ Պատրաստ են քննարկել ցանկացած նախաձեռնություն, եթե դա սոցիալական լարվածության առիթ չդառնա եւ երկարաժամկետ արդյունք տա։ Մեր նպատակը նա չէ, որ մեր տեղական սպառողը պարտադրված լինի տեղական արտադրանքի
ձեռք բերելու հարցում, այսինքն սպառողները պետք է իրենք շահագրգռված լինեն։ Իսկ դա հնարավոր է լինի միայն այն դեպքում, երբ որ կլինի ավելի մրցունակ արտադրանքի առաջարկ։ Անհրաժեշտ է հարկային նոր լուծումներ, սուբսիդիաներ, վարկային արտոնություններ։ Էժան վարկերը կամ ընդհանրապես անվճար տրվող գումարները բիզնեսին դա լավ գործիք չի։ Հետագայում խնդիրներ են առաջանում ոչ միայն սպառման հետ, այլ նաև արտահանման։ Իսրայելի օրինակը կբերեմ, որ վերցնում են բիզնես գաղափարը, վերցնում են տեքստիլի արտադրությունը, պետությունը, մասնավոր հատվածը ձեռքի բռնած մի բիզնես գաղափարը սկզբից մինչև վերջ ինկուբացիա են անում։ Այսինքն ցանկացած խնդիր չեն թողնում, որպեսզի ինքը գնա հասնի այդ բիզնեսի փակման։ Պետությունը չի կարող գործարարին ստիպել, որ գնի ոչ թե արտասահմանյան, այլ հայկական ապրանք, սակայն կարող է նպաստավոր պայմաններ ստեղծել դրա համար եւ գնել հայկական ապրանք։ Պետական գնումները դա պարտադիր պայմանն է տեղական բիզնեսին աջակցելու համար։ Մենք ունենք օրինակ արտադրող, որը լողավազաններ է արտադրում, սղարաններ է արտադրում, են մանկական, բայց այսօր նույն ասենք, չէ, համապատասխան մարմինները, որոնք խաղահրապարակներ են կառուցում, ինչ որ բան։ Մենք այդ ամբողջը որ նայում ես 90%-ը ներմուծված է։ Ինչու՞։ Իսկ այդ բիզնեսը այսօր մտածում է բիզնեսը տեղափոխի Վրաստան։ Ինչի՞։ Եկեք մտնենք նախարարություն ու նայենք, ասենք նախարարություններ կամ պետական մարմինների սանհանգույցներում օճառները որտեղից է։ Մենք այսօր ունենք սիրահայեր, որ արտակարգ եւ հեղուկ օճառ են արտադրում։ Անհրաժեշտ կամքի եւ հետեւողականության դեպքում արդեն 2-3 տարի հետո զգալի հաջողություններ կունենանք տնտեսության առնվազն 2, թեթև արդյունաբերության եւ գյուղատնտեսության ոլորտներում։ Մոտ 2 տարի կարելի է տեքստիլը բերել այն վիճակի, որ փոխարինի ներմուծվածին, որովհետև դրա պոտենցիալը ունենք ու հնարավորություններ ունենք։ Նույն ձևի ավելի արագ ինձ թվում է կարելի է հետ բերել մեր կոշկագործության կուլտուրան։ Գործարանները, հատկապես մեքենաշինական, սարքաշինական, այսօր նրանցից շատերը պահպանել են իրենց հնարավորությունները եւ մենք պիտի կարողանանք զարգացնել։ Իսկ մինչ այդ մեր արտադրողին կարող ենք օգնել նաեւ մենք, գնելով հայկականը։ Գոնե կարող ենք սկսել պոմիդորից, որը 100 դրամով թանկ լինելով թուրքականից հաստատ չի զիջում իր համային եւ որակական հատկանիշներով։ Հայկական լոլիկը համեղ է թուրքականից, սակայն տարբերել չենք կարողանում։ Պարզվում է կա մի հեշտ ձև հասկանալու, թե որտեղ է արտադրվել այն։ Վերցնում ենք լոլիկը եւ ուշադիր նայում։ Հայկական լոլիկը նախ համահավասար չի լինում, երկրորդ վրան յուրահատուկ գծեր է ունենում։ Ի վերջո, եթե պահանջարկ չկա կամ նվազում է, համապատասխանաբար պակասում են նաեւ ներկրումները։ Շուշանիկ Միրզոյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Գործադիրը փոփոխություններ է նախաձեռնել հարկային օրենսգրքում։ Դրանք ենթադրում են եկամտահարկի դրույքաչափի ավելացում 120,000-ից մինչև 1 միլիոն դրամ եկամտի դեպքում 2, 1 միլիոնից 2 միլիոնի դեպքում 7%-ի չափով։ Իդեպ նվազեցումներ են նախատեսված։ Օրինակ, առաջարկվում է 3%-ով իջեցնել 2 միլիոն դրամից ավելի եկամուտ ունեցողների, 1,4%-ով էլ մինչև 120,000 ստացողների եկամտահարկի դրույքաչափերը։ Նախ անհասկանալի է, թե ինչու պետք է ավելանա, ասենք 250,000 դրամ աշխատավարձ ստացողի եկամտահարկի դրույքաչափը, իսկ օրինակ 2,5 միլիոն ստացողինը նվազի։ Հետաքրքիր է, նախաձեռնողները մտածել են հնարավոր փոփոխությունների սոցիալական ազդեցության մասին։ Պետեկամուտների կոմիտեից մեզ տրված պարզաբանման մեջ հարկահավաքները պնդում են, թե փոփոխությունները ոչ միայն չեն խոչընդոտի միջին խավի ձևավորմանը, այլև ուղղակիորեն կնպաստեն դրան։ Զարմանալ կարելի է։ Ով է մեր երկրում միջին խավ համարվում։ 2 միլիոնից ավել եկամուտ ունեցողը, չէ որ այսօր առավել քան երբևէ կարևոր է մտածել ցածր աշխատավարձ ունեցողների եկամուտների ավելացման, սոցիալական լարվածությունը նվազեցնելու, նոր խնդիրներից խուսափելու մասին։ Գուցե մի պահ պատկերացնենք փոփոխությունների հետևանքով ավելի շատ եկամտահարկ վճարող 5 հոգանոց ընտանիքի միակ գերակրողի արձագանքը։ Թեման ուսումնասիրել է Սոնա Դանիելյանը։ Ներկայացնում եմ անտրամաբանականի ոլորաններում տեսանյութը։ Կարմիրը ցույց է տալիս, թե հիմիկվա դրույքաչափով ինչքան է հարկը, կապույտը ցույց է տալիս, թե հարկային օրենսգրքով ինչքան։ Տնտեսական մեկնաբան Բաբ Կենթունյանը հաշվարկել է, թե եկամտային հարկի դրույքաչափերի փոփոխությունից հետո որքան աշխատավարձի դեպքում որքան կկազմի, կնվազի թե կավելանա քաղաքացիների հարկային բեռը։ Կառավարության հեղինակած հարկային օրենսգրքի նախագծով 2018 թվականից մինչև 120,000 դրամ եկամուտ ստացողները ներկայիս 24.4% եկամտային հարկի փոխարեն կվճարեն 23%, իսկ 120,000-ից մինչև 2 միլիոն դրամ ստացողներին փոփոխություններն այնքան
էլ չեն գոհացնի։ Ներկայումս 120,000 դրամից մինչև 2 միլիոն դրամ աշխատավարձ ստացողները հարկվում է նրանց աշխատավարձը այդ հատվածը 26%-ով։ Հիմա առաջարկվում է այս 26%-ը դարձնել 28%, այսինքն 2%-ային կետով ավելացնել ու բացի դրանից շեմն է նվազեցվում, այսինքն 2 միլիոնից դառնում է 1 միլիոն դրամ։ Այսինքն մենք ունեցանք այստեղ 1 միլիոնի հատված, որ հարկվում է այլևս բարձր դրույքաչափով 26-ից 33 եւ ունեցանք 120,000-ից մինչեւ 1 միլիոն հատված, որը հարկվում է հիմա 26%-ով կդառնա 28%։ Մոտեցման այդպիսի ռադիկալ փոփոխությունը, երբ որ դրույքաչափ է ավելանում հատկապես միջին աշխատավարձ ստացողների համար, հասկանալի չէ։ Երբ որ մենք աշխատավարձների հետ խաղում ենք, կոպիտ ասած, այս կոմենկում ենք տանում առանց տնտեսագիտական հաշվարկների, մենք կարող է լուրջ վնասներ ենք տալիս։ Հատկանշական է, որ նախատեսվող փոփոխություններից անտեղյակ են եղել շահագրգիռ գրեթե բոլոր կողմերը։ Անգամ Գործատուների միության նախագահն է զարմացած, քանի որ ակտիվ մասնակցել են օրենսգրքի քննարկումներին, սակայն նման բան չեն լսել։ Ավելին սկզբից որոշված է եղել սահմանել 20% եկամտային հարկ, անկախ աշխատավարձի չափից, ինչը մասնագետների կարծիքով ավելի արդար է։ Հիմնականում մենք գոհ ենք մնացել այդ քննարկումներով, եւ դրանից հետո արդեն կառավարությունը ամփոփվեց, մտավ ազգային ժողով։ Հիմա դրանից հետո ինչ որ երևույթներ են տեղ ունեցել, որի մասին մենք էլ տեղյակ չենք։ Ըստ էության որևէ պատճառաբանում, թե ինչու ենք մենք բարձրացնում տոկոսադրույքը, նախ եւ առաջ մինչ այս պահը ես չեմ լսել։ Բացի այն, որ դարձնում ենք ավելի պրոգրեսիվ հարկումը։ Ինչ տարիքա ինչքան պրոգրեսիվ կարելի է այն դարձնել։ Օրինակ կարող ենք 35 նշանակել, 50%։ Այսինքն որտեղ է խելամտության սահմանը։ Կառավարությանն առընթեր պետ եկամուտների կոմիտեից մեզ ուղարկած գրավոր պարզաբանման մեջ պատճառների մասին եւս ոչինչ չկա, պարզապես նշված է։ Հարկ վճարողների կողմից հարկային մարմին ներկայացված հաշվետվություններում արտացոլված փաստացի տվյալների հիման վրա մեր կողմից կատարված վերլուծությունների եւ հաշվարկների արդյունքները ցույց են տալիս, որ հարկային օրենսգրքի նախագծով առաջարկվող եկամտային հարկի դրույքաչափերի կիրառության արդյունքում ամսական մինչեւ 204,000 դրամ եկամուտ ունեցող վարձու աշխատողների համար, որոնք կազմում են բոլոր վարձու աշխատողների շուրջ 85%-ը, եկամտային հարկի գծով հարկային բեռն իջնում է։ Թվաբանական վերլուծությունները ցույց են տալիս, որ մինչև 204,000 դրամ եկամուտ ստացողների հարկային բեռը փոփոխություններով կնվազի 80-ից մինչև 1680 դրամով։ Մինչդեռ 204,000 դրամից բարձր եկամուտ ստացողների հարկային բեռը կավելանա 720-ից մինչև 85,920 դրամով։ Հարկային փոփոխությունների արդյունքում ամենից շատ կտուժեն 1 միլիոնից մինչև 2 միլիոն դրամ աշխատավարձ ստացողները։ Նույն փոփոխություններով նախատեսված է 1 միլիոն դրամից բարձր եկամուտ ունեցողների հարկը նվազեցնել ներկայիս 36-ի փոխարեն սահմանելով 33%, սակայն Business for Business կենտրոնի հաշվարկներն էլի խոսում են այն մասին, որ դրամ կնվազեն միայն 5 միլիոն եւ ավելի եկամուտ ստացողների համար։ Անգամ 4 միլիոն դրամ աշխատավարձ ստացողները ստիպված կլինեն 25,920 դրամով ավելի վճարել, քան հիմա են վճարում։ Մասնագետները համոզված են նախատեսվող փոփոխությունները վնասելու են բարեխիղճ ու թափանցիկ հարկ վճարողներին, մեծացնելով նրանց տվերում գործելու հավանականությունը։ Արդյունքում մենք նորից ունենալու ենք այդ վիճակը չի ավելանալ, այլ ընդհանրապես որոշ մարդիկ անցնելու են նորից տվեր կամ նվազեցնելու են իրենց եկամուտը։ Եթե հիմա գրանցած եկամուտ ունեին 300,000 դրամ, հիմա կունենան 150 եւ տեսնեն որտեղից է հավաքագրվելու այդ գումարը։ Ինքը նաեւ ասում եմ, գործազրկություն կարող է խթանի, կարող է ստվեր խթանի, կարող է եւ աղքատություն ավելացնել։ Այսինքն ինքը 3 նեգատիվ արդեն ֆակտոր ունի։ Արդարության պահն է ավելի շատ, որ նշանակում է ինչքան մարդը ավելի բարեխիղճ է պետության նկատմամբ, այնքան իրանից ավելի շատ են ուզում վերցնել։ Արմինեն պետական հատվածի աշխատողը, ինչպես ինքն է նշում, անվանական, այսինքն առանց հարկման 230,000 դրամ աշխատավարձ է ստանում։ Ակնհայտ է, որ փոփոխություններից հետո նրա եկամուտը նվազելու է։ 3 հոգանոց ընտանիքի միակ աշխատող այս կինը վրդովված է պաշտոնյաների որոշումից։ Այն աշխատավարձը, որը փաստացի ստանում 159,000 է, դրանից բնականաբար կոմունալ վճարումներ եւ այլն Եվ չեմ կարծում, որ դա այն աշխատավարձն է, որ կարելի է միատել 2% ավել հարկել, այսինքն էլ ոչինչ չի մնում։ Շատերի պես Արմինեն էլ է ենթադրում, որ հարկային բեռի բարձրացման նպատակը բյուջեն լցնելու համար է, սակայն չի ընդունում, որ դա պետք է անել իր նմանների հաշվին։ Կարծում եմ, որ բավականին շատ տեղեր կան, որտեղից որ կարելի է ստվեր ունենք մենաշնորհային ինչ-որ տնտեսություններ ունենք, որտեղից որ կարելի է գումար հարկել եւ բյուջեն լցնել, եւ չեմ կարծում, որ այդ փոքր քիչ աշխատավարձ ստացողների հաշվին պետք է
2% ավել էլ պահվի, որպեսզի բյուջեն լցվի։ Ես որպես հարկատու, եթե իմանամ իմ վճարած հարկը գնալու է ճանապարհաշինության վրա, գնալու է դպրոցների վերակառուցման վրա, գնալու է այնպիսի ներդրումների վրա իմ պետության մեջ, որ տնտեսությունը կզարգանա եւ մարդկանց բարեկեցությունը կավելանա, ես պատրաստ եմ, բայց ես այսօր չեմ տեսնում այն պետական պաշտոնյաներին, ովքեր կարող են մեզ նման հարկատուների վրա 1 դրամ ավել հարկ դնել։ Գործատուների միության նախագահի կարծիքով գործատուները ստիպված իրենց վրա են վերցնելու ավելացող ծախսերը կամ հրաժարվելու են որակյալ ու բարձր վարձատրվող աշխատակիցներից։ Երբ որ մենք աշխատավարձը փոխում ենք, մենք սահմանափակում ենք գործատուի ընտրության հնարավորությունները, որտեղ նա եթե այդ շեմը չի կարողանալու ապահովել, ապա ինքը այդ կադրին պիտի կորցնի։ Այդ դեպքում ես որպես քաղաքացի, որը միշտ աշխատում է բարեխիղճ հարկեր է վճարում, մտածում եմ այսպես. ինձ բավարար չէ այն եկամուտը, որը ես ստանալու եմ հարկումից հետո։ Այդ դեպքում ինչ եմ անում ես։ Գնում եմ, փնտրում եմ այլ գործատու, որտեղ իմ մաքուր ստանալիք աշխատավարձը, իմ ծախսերը կբավարարի վերջապես եւ տեղափոխում այդ գործատուի մոտ։ Պետք պարզաբանմամբ 595,000 վարձու աշխատողից 508,000-ի եկամտային հարկի բեռն իջեցվում է, որի արդյունքում առաջացող հարկային եկամուտների կորուստը փոխհատուցվում է ընդամենը 87,000 հարաբերականորեն բարձր եկամուտ ունեցողների հաշվին։ Պետք չի մեկի վնասը արդարացնել մյուսի ստացած օգուտով մանավանդ որ դրանք համադրելի չեն։ Ըստ վերլուծությունների հիմնականում տուժելու են տեղեկատվական տեխնոլոգիաների, ֆինանսական, բանկային եւ նման մի քանի այլ ոլորտի աշխատակիցները։ Մասնագետները սակայն հորդորում են ուշադրություն դարձնել ոչ թե նրանց թվին, այլ տնտեսության զարգացման համար նրանց դերին։ Ուղղակի հարվածում ենք բարեխիղճ հարկատուներին, որոնց համար մենք պետք է դողանք որպես պետություն, որովհետեւ այդ հարկատուներն են պետության հիմնասյունը, որի վրա հենվում է պետությունը, տնտեսությունը եւ առհասարակ լավ երկիր ունենալու հույսը, որովհետև ոչ աղքատները, ոչ օլիգարխները այդ խնդիրը չեն լուծում։ Տոկոսային առումով միգուցե իրենք քիչ են ավելի, բայց տնտեսությունը ու զարգացումը այս մտավոր աշխատանք կատարող բարձր վարձատրվող խավի վրա են ընկնում։ Եթե հաշվի առնենք, որ հենց 2018-ից է նախատեսվում նաև մասնավոր հատվածի համար կൂട്ടակային բաղադրիչի պարտադիր դառնալը, ապա ստացվում է, որ հարկային բեռը ոչ թե նշված 2 կամ 7%-ով է բարձրանալու, այլ շատ ավելի։ Այս ամենին գումարած նախատեսվում է բարձրացնել նաև ակցիզային հարկի դրույքաչափերը, ինչը լրացուցիչ ծախս է ենթադրում։ Հետևաբար կարող է հանգեցնել աշխատողների թվի կրճատման։ Ինքը կդառնա մի քանի տասնյակ հազար դոլար թանկացում իր համար, որը որ ինքը կարող է լուրջ խեղճանա, որտեղ իր եկամտաբերությունը, շահութաբերությունը բարձր չի, նույն արտադրողականության, նույն շուկայի գնողունակության անկման, նույն գնորդների թվի պակասելու, անհավասարմրցակցության եւ այլ պատճառներով։ Նախագիծը խորհրդարանում է պատրաստ քննարկման, սակայն ազգային ժողովից մեծ հույսեր չունեն ոլորտի մասնագետները։ Նրանք վստահ են, որ եկամտային հարկի ավելացումը հասարակական դժգոհության նոր ալիք է բարձրացնելու, քանի որ պաշտոնապես 30% աղքատություն, գործազրկության եւ արտագաղթի բարձր ցուցանիշներ ունեցող երկրի համար նման փոփոխություններն ուղղակի անընդունելի են։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։ Ապրիլյան պատերազմից հետո Սուրանկյան ստեղծագործական խումբը որոշեց խեղված ճակատագրեր էջը նվիրել զոհվածների հիշատակին, մարդկանց ուշադրությունը սևեռել նրանց ընտանիքների սոցիալական վիճակին։ Շատերը ոգևորված անսացին մեր հորդորին եւ արդեն զոհվածի մի քանի, այդ թվում նաեւ Արագածոտնի Վարդաբլուր գյուղում ապրող Աղաջանյանների ընտանիքին են օգնել սատարել, մխիթարել ու հաճախ ամեն ինչ արվել է լարությամբ։ Որտե կորույս ծնողը ոչինչ չի ուզում լսել, չի ուզում հավատալ, որ զավակը չկա։ Չեն հավատում նաև պատերազմում զոհված 19-ամյա Միշա Աղաջանյանի ծնողները, մանավանդ որ մարմինը հանձնել են փակ դագաղով։ Տան դուռը բաց, գիշեր-ցերեկ սպասում են եւ ինչպես իրենք են ասում, սպասելու են, քանի ապրում են։ Իսկ դա ահավոր է, տանջալի ֆիզիկապես եւ հոգեպես։ Ասում են, ավելի լավ է սարսափելի վերջը, քան անվերջանալի սարսափը։ Բայց ինչ ասես մորը, որը կորցրել է միակ եւ 15 տարի սպասված զավակին, հորը, որը վերածնվել է որդու լույս աշխարհ գալով։ Ինչ էլ ասես, նրանք վիշտը միայնակ են կրում։ Այժմ Տաթև Մեսրոպյանի գիշեր-ցերեկ սպասումով տեսանյութը։ Ինչպես նշել էինք, ապրիլյան քառօրյա պատերազմում զոհված 19-ամյա Միշա Աղաջանյանի ծնողները չեն համակերպվում որդու կորստի հետ։ Եվ տան դուռը մշտապես բաց են պահում։ Տան դուռը բաց է նաև նրանց վիշտը կիսողների առջև։ Նաև նրանց, ովքեր այս օրերին օգնություն են հասցնում Աղաջանյաններին։ Դեռ մինչև մեր այցը Ֆրանսիայի Նիս քաղաքի հայերը դրամական օգնություն էին հավաքել քառօրյա պատերազմում զոհված զինծառայողների ընտանիքների համար, եւ նրանց ներկայացուցիչը 500 եվրո էլ այս ընտանիքին հատկացրեց։
Հավատացեք, դրսում նույն ձևի, ինչպես որ Հայաստանում, ինչպես որ Արցախում, նույն ձևի սփյուռքը շատ խորին ցավակցությունն է բերում ձեր ընտանիքին, ձեր որդուն։ Այս այցի ժամանակ էլ Միշայի հայրը նախ մեզ ուղեկցեց Վարդաբլուրի Խաչատուր Աբովյանի անվան միջնակարգ դպրոց եւ ցույց տվեց որդու անունով անվանակոչված դասասենյակը։ Հուզիչ էին հատկապես հայրենիքի եւ ազատության թեմայով Միշայի դպրոցական շարադրություններից մեջ բերված տողերը։ Մեր ժողովուրդը տարերի մեր մտածել է ազատության մասին։ Ես ուզում եմ, որ մեր երկիրը միշտ լինի ազատ եւ անկախ երկիր։ Ես շատ եմ սիրում ազատությունը։ Մեր աշակերտը լինելով հանդերձ դպրոցի մանկավարժական խորհուրդը Արագածոտնի մարզպետի եւ կրթության վարչության պետի թույլտվությամբ որոշում ընդունեց, որպեսզի 5-ից 12-րդ դասարանում որ սովորել է Միշան այդ դասարանում է նստել, այդ դասարանը կոչել Միշա Աղաջանյանի, Միշա Կամոյի Աղաջանյանի անունով։ Սփյուռքահայերը մեր միջոցով շարունակում են դրամական օգնություն ցուցաբերել զոհված զինծառայողների եւ տուժածների ընտանիքներին։ Մոսկվայից 155 հայ ընտանիք 500,000 ռուբլի էր հավաքել 17 զոհված զինծառայողների եւ տուժածների ընտանիքների համար։ 60,000-ը փոխանցել էին մեզ, որի մի մասի համարժեք դրամն էլ հատկացրեցինք Աղաջանյաններին։ Ավստրիայի Ինսբրուկ քաղաքի հայերն էլ 1650 եվրո էին հավաքել 3 ընտանիքի համար, որից 550 եվրոն տրամադրեցինք այս ընտանիքին։ Աղասի Ալեքյանն էլ $1000 օգնեց։ Մի շարք անհատներ էլ Միշայի ծնողների առողջական հարցերով զբաղվելու պատրաստակամություն են հայտնել։ Նրանք հուզված եւ զգացված են ուշադրությունից։ Հոգեպես շնորհակալ ենք արտասահմանի բոլոր երկրներից, որտեղ հայրենիք կա Ռուսաստանից, եկան Նիժնի Նովգորոդի համայնքի ղեկավարն եկավ, Ալտայսկի կռայի համայնքի ղեկավարն եկան մեր տուն, մեզ սաբակցրին։ Ավստրալիայից, Ֆրանսիայից ջայլ աղջիկներ եկել են, տղաներ եկել են, մեր տղայի խորը վիշտը մեր հետ կիսել են։ Ապրեն, բոլորս շնորհակալ ենք։ Մեր ցավը կիսել են։ Չնայած շնորհակալությունը ոնց որ մի քիչ ինչ էլ որ ասում ենք, մենք ամենաթանկն ենք կորցրել։ Բաց որ մեր դուրը բացել են, մեր վիշտը կիսել են, հատուկ դրա համար եմ ասում շնորհակալություն։ Զգացինք, որ սաղ միահամուռ, միախմբված, իսկ տեսակ բան չէր եղել։ Սփյուռքը, իսկ որտեղ սաղ միանգամից Հայաստան եկան, սաղ կիսեցին էս խեղճ ու կրակ 96 թվի ծնված երեխեքի ծնողների վիշտը սաղ էլ կիսեցին։ Բարի գործին անդավաճան մնացող մեր բարերարներից Երևան City բարի սամարացի զուզու ընկերություններն ինչպես նաև երևանցիներ Ղևոնդը, Ստեփանը եւ Արտաշեսը Երևանի Անանյա Շիրակացու անվան ճեմարանը դրամով օգնեցին։ Աստված խաղաղություն լինի, ոչ մի ընտանիք կորուս չունենա եւ ոչ մի մայր արցունք չթափի, եթե արցունք է լինի, թող մենակ ուրախության արցունքներ լինի։ Որդի կորցրած մոր համար չեմ կարող ինչ-որ խոսքեր գտնեմ, անկեղծ եմ ասում։ Այս ընտանիքը մի կողմից սգում է որդու կորուստը, մյուս կողմից սպասում է նրան։ Ինչպես նշում է Միշայի հայրը, կարոտին այլևս չի դիմանում եւ Պաշտպանության նախարարությանը խնդրում է իրեն տանել որդու զորամաս եւ ցույց տալ ծառայության եւ մարտի վայրը։ Կարոտից մեռնում եմ։ Ես չեմ կարող, ես գլոխս չգիտեմ ուր առեմ եթամ, ես երևի այդ կարոտից ես գյուղից հետո։ Շատ հուզիչ էր Միշայի մոր խոսքը։ Այն բնակիչներին, որտեղ ծառայել է որդին, խնդրեց դաշտային ծաղիկներ հավաքել եւ տանել այն վայր, ուր ներկայացվածով զոհվել է որդին։ Ես ուզում եմ մադաղիսում ապրող ժողովրդին, դե իրազինակիցներին բոլորին, ասեմ, եթե դե ցեղիմ տղան ամեն օր չեմ ասում առնեմ, թո դաշտի ծաղիկներ տանեմ, իմ Միշայի տանք վրա, թո դենց իրենց հարիղանքի դուրքը մատուցեն իմ բալին, ինքը դաշտ էր շատ էր սիրում, ինք միշտ, մի մոտս տեղ են մեկ անտառներ, մեկը դաշտ են, ամբողջ օր ֆռում էր, ֆռում, ես քանան ժամանակ են լավ ծաղիկներից, մեկ էլ տեսնում եմ փնջոք բերում են, մամջան կամարը ինձ ծաղիկ են բերել, էլ ով բերա միշտ ջան արևս ասատ է։
Ինչպես նշել էինք, այս աղավնիները Աղաջանյանների տանտանիքին, ավելի ճիշտ Միշայի ննջասենյակի տանիքին հույն են դրել նրա զոհվելուց հետո։ Գուցե սրանք այն աղավնիներն են, որ Միշայի ողջ լինելու մասին ավետիս են բերել։ Կամ գուցե այն խաղաղության լուրը բերող աղավնիները, որ զոհված հայորդիների, այդ թվում Միշայի ընտանիքի խաղաղության հաշվին հաստատվեց։ Բայց ինչպես մխիթարես մի կնոջ, որի ամենաերջանիկ օրը եղել է որդու շուրթերից ման բառը լսելը, կամ հորը, որը վերածնվել է զավակի լույս աշխարհ գալուց հետո։ Բայց ինչ իմանային, որ զավակի ծնունդի սպասումը ոչինչ է, համեմատ այն սպասման հետ, որը հիմա են ապրում։ 19 տարին չափազանց քիչ էր սպասված զավակով երջանկանալու համար, եւ նրանց ոչինչ չի մնում, քան սպասել։ Կատարվածից հետո Միշայի ծնողներին թվում էր, Միշայով հարուստ իրենց ընտանիքն առանց նրա այլևս ընտանիք չի կարող դառնալ, բայց եւ այնպես համայն հայության միավորումը ցույց տվեց, որ իրենք շատ մեծ ընտանիքի անդամ են, որի հենասյունն ամուր պահողներից մեկը նրանց որդին էր։ Հետևաբար պարտավոր են անգամ այս ապրումների մեջ հանուն որդու հիշատակի իրենց ընտանիքի սյուներն էլ ամուր պահել։ Քանի որ մեր սահմանների ամրությունը սկսում է նման հերոսներ ծնած ընտանիքների ամրությունից։ Տաթև Մեսրոպյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ 3 օրը մեկ հերթական գողություն է տեղի ունենում։ Դավիթաշենցիները խուճապի մեջ են։ Դուք զբոսասրի տնամուս հապակին ջարդած։ Բոլոր տուժածները գրեթե նույն վիճակում են հայտնաբերել մեքենաները։ Դիմացի մեքենային էր կոտրված։ Բախտը թերևս ամենակիչն է բերել։ Կրկնակից վնաս են տվել։ Ինչու են հանցագործները թիրախավորել տաքսիները։ Հիմա ընկել են շոչիկները հետևից։ Գողության առիթով ոստիկանություն չեն դիմել։ Արի գնա, ստորագրի, պատմի։ Գողոնը միևնույն է չի վերադառնա։ Նույն է ոստիկանը տանողին ճանաչում։ Դա իրանց թյուր կարծիքն է։ Մոտ 100-ով ավելացել են գողության դեպքերը։ Գտնում է տարբերակ հեշտ ապրելու։ Գողերը մնում են ազատության մեջ։ Բոլորը ուրախ են, գոհ են, բավարարված են։ Հնարավոր է բոլորը վտարվեն այս տնից։ 6000 վերցել են, բայց այնտեղ դրվել է 4 միլիոն դրամ։ Մի օր անսպասելի դիմել է դատարան։ Ես հանցագործություն եմ արել։ Ինչ ճանապարհով է ձեռք բերել Արմեն Արզումանյանի տունը։ Սարգեց իմ անունով։ Հավաստում է, որ ինքն էլ է վաշխառության զոհ։ 8000 տվեցի քննիչի կաբինետում։ Դատախազի ասելու։ Չուզելով մցին գեփանը Սախպերյան։ Պատահաբար իմացել է, որ իր մեքենան կալանքի տակ է։ Բան անում, կալանքա դնում։ Համարում են անբարեխիղճ գնով։ Էփած հավիճի ծախ կարող է գալ։ Ունենում են շատ ողբերգական ավարտ։ Ոստիկանության անցնող շաբաթվա հաղորդագրությամբ Մարտունիում բերման է ենթարկվել մի երիտասարդ, որի մեքենայի զննությամբ հայտնաբերել են տրանսպորտային տարբեր միջոցներից գողացված կողային հայելի, դիմային վահանակի 2 փայլատիտեղ, անվադող, անվահեց, անիվ քանդելու բանալի։ Թվում է, թե ինչ-որ առանձին դեպքի մասին սովորական տեղեկատվություն, բայց ոչ։ Պարզվում է, նման տեղեկատվության ակնկալիքներ շատերը ունեն, ու գիտեք ինչու։ Քանի որ վերջին ժամանակահատվածում մեքենաների մասերի գողության դեպքերը շատացել են, ու ոչ միայն մասերի, այլև մեքենաների։ Օրինակը Դավիթաշեն 4 թաղամասի շենքերից մեկի բակից գողացված մեքենան է, որը մինչև այժմ հայտնաբերված չէ։ Ինչ վերաբերում է մեքենաների մասերին, ապա ստահակները դրանք գողանալու հարցում միջոցների միջև խտրականություն չեն դնում։ Մի 20-30 հազար դրամի համար կոտրում են նույնիսկ մեքենաների կողային ապակիները։ Վերջերս կրկին նույն թաղամասում 3 օրում արձանագրվեց նման 5 դեպք։ Տարել են անգամ տաքսի մեքենայի մի քանի ամիս շահագործված հաշվիչը, որի արժեքը հազիվ թե 10,000 դրամի հասնի։ Սակայն սա զուտ վիճակագրություն չէ, այլ անպատժելիության վկայություն, ինչը ցավոք արտահայտվում է քաղաքացի իրավապահ կապի անարդյունավետությամբ։ Պարզաբանեմ միտքս։ Դիմեմ ոստիկանություն, ինչ անեմ։ Միևնույն է չեմ բացահայտելու, փոխարենը անընդհատ տանելու են բերելու են։ Տուժածներից շատերը իրավապահներին չեն դիմում հենց այս նկատառումով, մանավանդ որ լսել են, թե որոշ դեպքերում հենց ոստիկաններն են հետ պահում նման մտադրությունից, մտավախություն ունենալով, որ չբացահայտված գործերը մեծ թերացում կլինեն իրենց համար։ Ասել է, թե խստապահանջ ղեկավարության աչքի փուշ չդառնալու միջոց են գտել, առանց գիտակցելու, որ այդ կերպ վնասում են հասարակություն ոստիկանություն կապի ամրապնդմանը։ Իդեպ, փորձեցինք նաև հասկանալ, թե որն է գողությունների շարժառիթը, ինչը կարծում եմ ոչ պակաս կարևոր հանգամանք է, քան բուն հանցագործությունը։ Ներկայացնում եմ Նելի Հարությունյանի, երբ աչքաթող է արվում հետաքննությունը։
Բնակիչների հավաստմամբ առնվազն 3 օրը մեկ հերթական գողություն է տեղի ունենում մեքենաներից, սակայն տուժողներից որևէ մեկը այդպես էլ չի դիմել ոստիկանություն, ինչը նշանակում է, որ նախ գողությունների դեպքերը ամենայն հավանականությամբ կրկնվելու են եւ երկրորդը, որ շնորհիվ հենց այդ հանգամանքի գողերը մնում են ազատության մեջ։ Դավիթաշենցիները խուճապի մեջ են։ Ամեն առավոտ մարդիկ իրենց մեքենաներին են մոտենում շունչները պահած, մտավախություն ունեն, որ գողության հերթական զոհը կարող են հենց իրենք լինել։ Նախորդած դեպքերը այս տեսքն ունեն։ Կադրերը նկարահանվել են հենց այն պահին, երբ տաքսու վարորդը հայտնաբերել են հաշվիչի գողության փաստը։ Առավոտյան ժամը 7:45 իջա որ կապ պատնեմ, նկատեցի գետին ապակիները թարասից, սով այս ապակին բերեմ մեքենաների տակը լցել։ Բգլոքս բարձրացրի տնամս ապակին ջարդած, ստեղից ատյորկան կսել էին, ջարդել են, ստեղ ներկը թափվել է լրի։ Եվ հայլին շոչիկը հայլու վրա տարել են, հետո ակազվեցը կողքից են մի կան ներկա տել, կողքի շենքից էին տարել։ Բոլոր տուժածները գրեթե նույն վիճակում են հայտնաբերել մեքենաները, կոտրված ապակիներ ու անհետացած իրեր։ Առավոտը իջա, տեսա ապակին կոտրած, մեջը նկարահանող սարքերից էր, DVR, այդ էին տարել։ Ու կոտրած գցած էր ապակին, ու այդ դիմացի մեքենային էր կոտրված։ Ինձ էր որ էլի բաներ կար մեքենայի մեջ, չէին տարել։ Երևի Արժեքավոր ավելի։ Հա, արագ փոկել էին, տարել էին։ Ես 40,000-ով էի առել, մի շաբաթ առաջ էի առել։ Մտածում էի, որ կարող է կոտրեին ապակին, ամեն օր հանում էի, հետո ստանում էի տուն, առավոտ նորից բերում դնում էի, հետո չհանեցի, ինտենց տարել եմ։ Առավոտյան հարևանները կան, ասեն, որ ես դրան ապակին կոտրած է, եկա, բայց մեջից բան չէր պակասել։ Ուղղակի ջարդել են, երևի թանկարժեք բանան մանեկե չեն գտել, պես թողել գնացել։ Այս ապակին այսքան տեղի կոտրել են, երևի բան են գցել, էսա տեղը վնասված։ Մագս փակաստու չեն տարել, ուրիշ ոչի բան ձեռ չեն տվել։ Մեր երկրորդ զրուցակցի բախտը թերևս ամենաքիչն է բերել։ Նա նույնպես տաքսի է վարում, բայց անձնական մեքենայով։ Ուստի մոտ 80,000 դրամի վնասը ինքն է կրել։ Մայտի ասենք ինքը արժի 40,000, բայց ապակին էլ որ կոտրել են, ես էլի համարյա մի այդքանով առել եմ դրել եմ։ Կրկնակից վնաս են տվել։ Տուժածները սեփական դատողություններն ունեն, թե ինչու են հանցագործները թիրախավորել տաքսիները։ Ոնց ես հասկացա մեքենաների առաջվա մարտկոցների անիվների գողությունը ահագին պակասել է։ Հիմա ընկել են շոչիկների հետևից, որտեղ առանց լիցենզիայի մոտարապես 30-ից 40,000 մեքենա առանց լիցենզիայի վարում է մեքենան ու չգիտես երեկվա պրավեն երեք ստանում այսօր զնակը դնում երկու հատ էլ այլի տաքսիով, էլի շոչիկների հիմնականում է առայժմ շոչիկների։ Հիմա ես որ գալիս եմ, բերում եմ, կանգնացնում եմ կայանատեղի, ինձ սպասարկող ասում է լույսը անջատի, որ չտնամ տաքսի։ Դավիթաշենում մայիսին կատարված գողությունների ևս մի քանի դեպքի տեղեկացանք ոստիկանությունում։ Մայիս ամսվա ընթացքում կատարվել է մի բակից 2 ավտոմեքենայի ապակին կոտրելով կատարել են գողություններ, որի փաստի առթիվ 2-ով էլ առանձին հարուցվել են քրեական գործեր, ներկայությամբ կատարվում է նախաքննություն եւ կա դեպքեր ավտոմեքենայի կողային հալիների գողության մայիս ամսին նույնպես, որոնք կատարվել են մայիսի 1-ին, արդեն իսկ մայիսի 3-ին բացահայտված են եղել բոլոր հանցագործության դեպքերը։ Մեկ բակից կատարված։ Դավիթաշենում մոտ 2 ամիս է Դավիթաշենի բաժանմունքի պետը փոխվել է, նոր բաժանմունքի պետ է նշանակվել։ Մեծ հետ զրուցած 3 մեքենատերերն էլ գողության առիթով ոստիկանություն չեն դիմել, հիմնականում նույն պատճառաբանություններով։ Օֆիսի տերը ասաց ավելի լավ արի դու սարի աշխատանքի ուրիշ մեքենայով։ Թե չէ տիտան են օրերով դու չես գալու աշխատանքի, հիմնականում պատճառը դա է։ Չեմ դիմել, իմաստ չունի, ես այդպես ժամանակ չունեմ դիմեմ։ Եթե դիմեմ, դե ասեն արի գնա, ստորագրի, պատմի, չգիտեմ, հույս չունեմ, որ օգուտ կտա։ Ասեմ ավելին, այդ տանողը հնարավոր է, որ նույն այդ ոստիկանը տանողին ճանաչում է։ Որովհետև եթե տանողը իմանա, որ կբռնվի, չի անի։ Մի անգամ որ այտենց պատժվեն, իմանան ինչ-որ մեկը տենց, հիմա կարող է էլի տես դեպքեր լինի։ Եթե շոչիկը նորմալ ձևի
Ես չգիտեմ, էքսպերտ, այսինքն փորձագետը ստուգի ցանկացած բանի նա կարող բռնի, որ սա Իրանը չի։ Եվ պետականորեն գնացի։ Բայց դե հիմա հասկանում ոչ մեկ էլ այս գործերի մեջ չի ընկնել։ Այսինքն կարծում եք, որ միևնույն է, եթե դիմեք, չեն գտնելու։ Բացարձակ։ Ինչ չի թվում, որ 4-5 հոգին ինչ-որ տոկոսային հարաբերությամբ դա նշանակում է, որ քաղաքացիները մեզ չեն վստահում, ուղղակի դա իրենց թյուր կարծիքն է, որ մենք չենք կարող օգնելու հանցագործության դեպքը բացահայտել։ Քաղաքացիների մեծ մասը խուսափում է ոստիկանություն դիմելուց, կարծրացած համոզմունքով, որ գողոնը միևնույն է չի վերադառնա։ Շատ ժամանակ արդեն իսկ հանցագործը, երբ որ հանցագործություն կատարելու համար վերման է ենթարկվում ոստիկանության բաժին, արդեն իսկ ինքը այդ գողունը արդեն իրացրած է։ Դեպքեր են լինում, որ հայտնաբերվում են գողացած ապրանքների գնորդները, ապրանքները վերադարձում է տիրոջը, իսկ մյուս դեպքերում նրանք իրավունք ունեն դիմել դատարան իրենց հասցրված վնասը վերականգնելու համար։ Հիմա հստակեցնենք, թե ինչպես է հաջողվում գողերին ազատության մեջ հանգիստ զբաղվել իրենց հանցավոր գործունեությամբ հենց տուժողների ճակերտավոր գթասրտության շնորհիվ։ Երբ որ քաղաքացիները իրենց հանցագործին հայտնաբերում ենք, եւ իրանք տեղեկանում են, որ հանցագործը, ասենք, բերման է ենթարկվել, բաժին նյութեր են նախապատրաստել, արդեն իսկ ժամանակն է, որ 10-օրյա ժամկետը լրացել է հետաքննության դեպի քրեական գործ հարուցվի, նրանք հայտնում են, որ իրանք բողոք ու փառք ու պահանջ չունեն այդ քաղաքացու նկատմամբ, այդ դեպքում արդեն քրեական գործի հարուցումը մերժվում է։ Պարզաբանենք, եթե գողունի ընդհանուր արժեքը չի գերազանցում 500,000 դրամը, տուժողներն էլ հրաժարվում են բողոք ներկայացնել, հանցագործն ուղղակի ազատ է արձակվում։ Մեզանում արմատավորված մոտեցումը, որ չարժե ասեք մի նվագարկիչի համար մարդուն բանտ նստեցնել, աշխատում է հենց հանցագործների օգտին։ Իդեպ սա նաև բացատրում է, թե ինչու է այս կարգի գողերի ուշադրությունը սևեռվում ոչ շատ արժեքավոր իրերի վրա։ Սոցիալական ապահովությունը կապ չունի, ուղղակի մարդը գտնում է տարբերակ հեշտ ապրելու, հեշտ գումար վաստակելու, գերադասում է գողություն կատարի, դրա համար այսինքն այս հանցագործությունը կատարող անձին նախկինում մի քանի անգամ դատվածներ են։ Ոստիկանությունում չեն ժխտում, որ այս տարվա առաջին երամսյակում միայն Երևանում մոտ 100-ով ավելացել են գողության դեպքերը։ Աճը կազմում է 103 դեպք, իսկ բացահայտումն էլ ավելացել է մոտ 115 դեպքով։ Ավելացել է նաև բնականային գողության դեպքերի բացահայտումը մոտ 18 դեպքով։ Տարեսկզբին հանցագործությունների դեպքերը առհասարակ ավելացել են, թեև ոստիկանությունում այս աճը կապում են ոչ միայն դեպքերի թվի, այլ դրանց պատշաճ գրանցման հետ։ Նախորդ տարվա երամսյակի համեմատ դեպքերի քանակը ավելացել է 120 դեպքով, բայց նաև կտրուկ ավելացել է հանցագործության դեպքերի բացահայտումը։ Տոկոսային հարաբերությամբ բացահայտումը մոտ 2%-ով անցյալ տարվա համեմատ բարձրացել է։ Սրանք միայն Երևանին վերաբերող տվյալներն էին, իսկ հանրապետությունում տարեսկզբին գրանցվել է հանցագործության 2541 դեպք, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ավելի է 187-ով։ Սա ազգային վիճակագրական ծառայության տեղեկանքն է, ըստ որի ավելացել են ոչ մեծ, միջին եւ ծանր հանցագործությունները, հիմնականում ուղղված անձի սեփականության դեմ 1047 դեպք, որը գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը 18-ով։ Անձի դեմ հանցագործություններն ավելացել են 56-ով, իսկ հասարակական կարգի ու բնակչության առողջության դեմ ուղղվածները 80 դեպքով։ Ոստիկանությունում հորդորում է շատ չնեղսրտել այս ցուցանիշներից, քանի որ առաջին երամսյակը որպես կանոն որոշիչ չի լինում։ Տարեվերջին գուցե պարզվի, որ նախորդ տարվա համեմատ ընդհանուր ցուցանիշները նույնիսկ նվազել են։ Սա իբրև սփոփանք։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանգյուղ։ Արդեն մի քանի շաբաթ մեր խմբագրություն են դիմում տասնյակ մարդիկ, ովքեր իրենց խոսքով դարձել են վաշխառուների զոհ։ Անկեղծ ասած, չէինք ուզում անդրադառնալ խնդրին, ու ոչ միայն այն պատճառով, որ նախկինում մի քանի անգամ խոսել ենք նման դեպքերի մասին, այլև ելնելով գործընթացի նրբություններից ու առանձնահատկություններից։ Նշել ենք, որ վաշխառության փաստն ապացուցելը բավականին բարդ է, ու նախ այն առումով, որ գոյություն ունի Վճռաբեկ դատանի նախադեպային վճիռ, որով սահմանվել են վաշխառության փաստն ապացուցող մի շարք հանգամանքներ։ Ընդ որում, այս շղթայում վիճահարույց ևս մի հարց կա՝ երրորդ անձանց ճակատագիրը, որոնք վաշխառության մեջ մեղադրվողից ձեռք են բերել վիճելի գույք։ Բանն այն է, որ նրանք քննության ընթացքում կարող են ճանաչվել նաև անբարեխեժ գնորդ եւ ըստ էության զրկվել թե գույքից, թե վճարած գումարից։ Արմեն Աթալյանը ծանոթացել է մեզ դիմաց քաղաքացիներից երկուսի պատմությանը։ Առաջինի դեպքում մարդիկ հավատացրել են, որ իրենց առանձնատանը չնչին գումարով տիրացել է վաշխառուն, հետո շինցուկերպով օտարել իրեն կապակցված անձին այն դեպքում, երբ առանձնատան տիրոջ խոսքով ժամանակին մարել է տոկոսով վերցված գումարը։ Մյուս պատմության հերոսը բանկային գործարքով ձեռք է բերել մեքենա, որն արդեն 1 տարուց ավելի չի կարողանում տնօրինել, քանի որ քննչական մարմինները կասկած ունեն, որ անբարեխեժ գնորդը եւ մեքենայի խարդախության մեջ մեղադրվող նախկին տիրոջ հետ կապակցված անձ։
Հարգելի հեռուստադիտող, որպեսզի չմտնեք մի գործընթաց, որը գոնե այս պահին չունի իրավական հստակ լուծում, ավելին դրա մեջ ներգրավողները գրեթե 100%-ով վնաս են կրում, ավելի լավ է խուսափեք տոկոսով գումար վերցնելուց։ Թեպետ հասկանում ենք, որ սոցիալական ներկա պայմաններում մարդիկ ստիպված կարճում են ցանկացած հնարավորությունից, սակայն հետևելով հետաքննությանը կպարզեք, որ սա այն դեպքը չէ, երբ ասում են փորձը փորձանք չէ։ Ներկայացնում եմ Արմեն Աթալյանի «Փորձը լավ էլ փորձանք է» հետաքննությունը։ Այս մեր պայմանագիրը։ Գրաբադրում եմ այսքան գումարի դիմաց։ Այս էլ մեր գումարը։ Հիմա բոլորը ուրախ են, գոհ են, բավարարված են։ Սակայն կյանքը ցույց է տալիս, որ նման պատմությունները գրեթե միշտ ունենում են շատ ողբերգական ավարտ։ Պատմությունը, որը ներկայացնում եմ, տարիներ է ձգվում։ Պատմության օբյեկտն Արաբգիրում գտնվող այս տունն է։ Առաջին հարկում բնակվում է Արմեն Ազումանյանն ընտանիքի հետ, երկրորդում հորեղբոր աղջիկը Քրիստինե Ազումանյանը։ Հնարավոր է բոլորը վտարվեն այստեղից։ Ամեն ինչ սկսվել է այն բանից հետո, երբ տարիներ առաջ գումարի կարիք ունեցող Արմենը թերթում հետաքրքրող հայտարարություն է կարդացել։ Թերթում էր հայտարարությունը Հրանտ Կարապետյանի, որ տրամադրում է 5%-ով անշարժ գույքի գրավի դիմաց գումար։ Վերցրել են 6000 ԱՄՆ դոլար գրավի պայմանագրով, նոտարով հաստատված, որի դիմաց որ 6000 վերցրել են, բայց այնտեղ գրվել է 4 միլիոն դրամ։ Շատ է գրվել, հա, այն բանով, որ ինքը ասեց, հաշվենք տոկոսները ներգրաված կարող է ուշացում լինի։ Հետո ժամանակ է անցել, ու Արմենի խոսքով մի օր Հրանտ Կարապետյանն անսպասելի դիմել է դատարան, պատքը բռնագանձելու պահանջով։ Զրուցել ենք նաև Հրանտի հետ։ Այնտեղ ավել գումար նորից գրվեց, որը արդեն նյութերում կա, ստիպված ես արդեն դիմեցի ոստիկանություն Արաբգիրի։ Քրեական գործ հարուցվեց, վաշխառություն, ինձ դուժող ճանաչեցին։ Դատարանը հաստատել է, որ ես հանցագործություն եմ արել, Արմենին տոկոսով գումար եմ տվել։ Աշխարհություն։ Դուք ընդունել եք դե։ Ոչ, որովհետև ես պարտքով եմ տվել այդ գումարը իրեն։ Ես չեմ ընդունել։ Բայց համաներումով այդ խնդիրը լուծել է։ Առանց ինձ հարցնելու համաներում են արել, ընդունեցի դատարանի վճիռը, չեմ կարա չընդունեմ։ Կարապետյանն այնուհետև պատմում է, թե ինչքան գումար է տվել Արմեն Ազումանյանին։ Մի ամբողջ կարողություն։ Ես սկզբից տվել եմ իրան 4 միլիոն դրամ, ամենասկզբից, հետո տվել եմ 6 միլիոն դրամ, հետո տվել եմ 20 միլիոն դրամ, հետո տվել եմ 4 միլիոն 4,000 դրամ, ու ինչի եմ այդքան տվել, դու ասա, տվել ես այդքան չի վերադարձել, ինչի էր հատալ, որովհետև այդ տունը սարքեց իմ անունով։ Իդեպ Հրանտը չէր կարողանում հստակ նշել, թե ինչ ճանապարհով է ձեռք բերել Արմեն Ազումանյանի տունը։ Այդ տունը հանձնեց ինձ պարտքի դիմաց, հանձնման պայմանագիր։ Ինչի դահական աճուրդի չի դրել ձեր փողոց։ Դրել է, աճուրդով եմ վերցրել։ Աճուրդով եմ վերցրել։ Դրա համար ինձ դատի են տվել։ Համասնեք տունը ինքը ինձ է տվել, իմ անունով արել։ Համասնեք աճուրդով եմ գնել, հիմա աճուրդով եմ գնել, թե տունը ինքը ձեզ ինքնական երկուսն իրար հետ համատեղ, համ ինքն է տվել, համ աճուրդն է տվել։ Դա կծառայության կողմից հանձնման պայմանագիր կա նոտարով, իմ առաջի հարկի մասին է, հանձնվեց Հրանտ Կարապետյանին։ Ասի Արմեն ջան, ինչ կապ ունի, սա քո տունն է, առել եմ, ինչ եմ, դու քո պարտքը բեր փագի, քո տունը վերածես ձևակերպեն քո անունով։ Արմեն Ազումանյանն ասում է, որ մի քանի անգամ դիմել է իրավապահներին Հրանտ Կարապետյանին պատասխանատվության ենթարկելու համար, սակայն այդ գործերը կարճվել են։ Մի անգամ էլ իրավապահները նրա խոսքով փորձել են իրենց հաշտեցնել։ 8000 տվեցի քննիչի կաբինետում, դատախազի ասելով։ Քննիչի իմ իրավաբանի, Հրանտ Կարապետյանի իրավաբանի ներկայությամբ նա գրեց ստացական, որ ինձանից ստացել է 8000 ԱՄՆ դոլար եւ պարտավորում է իմ տունը վերադարձնի ինձ նոտարով եւ եւս 5000 պարտավորվեմ իրեն տալու։ 8000-ը չուզելով մցին Գերբանես ախպերճան, վերջում դրա համար ինձ 2 հատ ծանր հոդված դրեց խարդախության։ Տունը չվերադարձրեց, գումարը նույնպես չվերադարձրեց։ Որոշ ժամանակ անց Արմեն Ազումանյանը պարզել է, որ Հրանտ Կարապետյանը տան իր բաժինը առաջին հարկը վաճառել է Ոմն Արամ Մուրադյանի։ Պարզվում է նաև, որ մինչև այդ Արամ Մուրադյանը գնաց է եղել տան երկրորդ հարկը Քրիստինե Ազումանյանից։ Վերջինը սակայն հավաստում է, որ ինքն էլ է վաշխառության զոհ։ Հարկավոր է եղել տոկոսով գումար։ Դիմել եմ Արման Տեր-Հակոբյանին, ում մոտ որ աշխատելուց եմ եղել։ Ինքը ասել է, որ Արամ Մուրադյանը տոկոսով գումար կտա։ Վերցրել եմ $1500, 5%-ով։ Մինչ այդ պարզվում է նոտարով արկվաճառքի պայմանագիր է կնքվել Քրիստինեի եւ Արամ Մուրադյանի միջև։ Այս նոտարի օգնական ատոմը ասում է Քրիստինե ջան, գիտեք ինչ, քանի որ գումարը չնչին է, ես չեմ կարա գրավի պայմանագիր անեմ։ Ստեղ մենք մոտավորապես թիվ կգրենք։ Ինչ մոտավորապես թիվ այսինքն։
Այսինքն մոտավորապես մի հատ ընդհանուր տան գին։ Իրանք ասում են նոտարը ասել է, եկուզ օգնականը 1500-ը փոքր գումար է, եկեք մեծ գրենք ու գրել են 20 միլիոն։ Խելքին մոտիկ բան է դա։ Եթե այտենց բան ասեն, ինչ եկեք քաղաքացիական դատարան, մի անգամից գնայիք հաղորդում տայիք նոտարի օգնականի կողմից հանցագործություն կատարելու վերաբերյալ, թող գային քննեին, պարզեին, տեսնեին։ Արամ Մուրադյանի փաստաբանը լրիվ այլ պատմություն է ներկայացնում, որն իր խոսքով հաստատել են նաև իրավապահները, որոնք քննություն են իրականացրել Քրիստինեի դիմումով։ Իմ վստահությունս գնում անձամբ է խոսում իրաց հետ, անձամբ է պայմանավորվում, անձամբ գումար են պայմանավորվում, լրացնում է, փող է լրացնում դրանից հետո։ Իրանց վերջնանապատակը ըստ իրանց այդ տունը հետ բերելն է, բայց շատ ներողություն, գումար է վճարվել այդ տան համար։ Ու լուրջ գումար է վճարվել։ Սկզբից մի հարկի համար է վճարվել, հետո երկրորդ հարկի համար է գումար վճարվել։ 3 հատ դատ ա եղել առաջի ատյանում։ Մեր օգտին լինում է ուղարկում են վճռաբեկ, նորից դատերը սկսում է 7 տարվա մեջ։ Հայտարարեն, որ բոլորը այստեղ գնորդները սաղ աշխարհում են, խարդախ են, հա, մեզ խափեցին, $1500 տուն վերցրեցին ձեռքից։ Ասում եմ, էլի էփած հավի ծիծաղ կարող է գա։ Այսօր ով է $1500 տուն վերցնում։ Հիմա խնդիրն այն է, որ տունը վաճառվել է Չարխի Ֆալակյան ազգանունով 3-րդ անձի, որին Արմենն ու Քրիստինեն համարում են անբարեխիղճ գնորդ, քանի որ վերջինը կապ ունի տան փաստացի նախկին տիրոջ Արամ Մուրադյանի հետ։ Ուրեմն ամբողջ տունը ում անունով է, իրանց ընկերներից Չարխի Ֆալակյան Լևոնի։ Բարեխիղճ գնորդ չի կարող լինել, որովհետև ընկերներ են նրանք։ Լևոն Չարխի Ֆալակյանը բարեխիղճ գնորդ է հանդիսանում, քանի որ չի իմացել եւ չէր կարող իմանալ ինչ որ խնդիրներ են նախկինում եղել կամ եղել են արդյոք նման խնդիրներ։ Հատուկ չկատարություններ են դիմել, հա, քանի ամբողջ գործը չի ուսումնասիրել։ Մենք չենք կարող ասել միանշանակ Չարխի Ֆալակյանը բարեխիղճ ձեռք բերող է, հանցախմբի անդամ է, հա, աջակից է։ Սովորաբար վաշխառության կամ խարդախություններին առնչվող գործերում գրեթե միշտ հոլովվում են այս տերմինները՝ բարեխիղճ կամ անբարեխիղճ գնորդ։ Ալեքսանդր Խաչատյանն էլ վերջերս ստիպված է եղել խորամուխ լինել իրավական այս սահմանումներում։ Պատմությունը կապված է այս մեքենայի հետ, որը նա գնել է 2013-ին։ $43,000 առա, 20,000-ի կարգ իրան տվեցի, 20 քանի $1,000 բանկին մուծեցի։ Ոնց որ ապառիկ առածելներ էլի այդ մարդը էս ավտոն։ Ես էլ փակեցի, որ զրոյական թուղթը վերցնեմ, տանեմ ու բերեուչո տանեմ։ Գործարքից ամիսներ անց Ալեքսանդրը պատահաբար իմացել է, որ իր մեքենան կալանքի տակ է։ 6 ամիս հետո այս տիրոջ վրա գործ են հարուցում քրեական։ Կենտրոնի սան մաքրման պետներ։ Քնիչը նայում է իր անունով ինչ ա եղել։ Բան անում, կալանքա դնում։ 6 ամիս առաջ ինչ ունեցել է։ 6 ամիս առաջ ինչ ունեցել է։ Մեքենայի տիրոջը նյարդայնացնում էին հանգամանքը, որ մինչ մեքենան կալանքի տակ առնել է, իրավապահները նույնիսկ չեն զրուցել իր հետ։ Ձեր հասեով մարդ ենք ուղարկել, մարդը նայել է, տեսել է տունը մարդ չկա, բան ենք տվել, ռոզիսկ ենք տվել։ Այսինքն գործի քննության ժամանակ իրանք մարդ են ուղարկել մեր հասցեում, որ կանչեն տենան, ես ոնց եմ առել այդ ավտոն, ճանաչում եմ արդյոք այդ մարդուն, չեմ ճանաչում ընդհանրապես։ Մի խոսքով հիմա մեքենան նրան ի պահ են տվել միջև դատավճիռը, որից հետո պարզ կլինի դրա ճակատագիրը։ Դատավորը հելավ ասեց դու քնիչին, ասեց ապացույց ունես, որ այս մարդը անբարեխիղճ գնորդ է կամ չգիտեմ ինչա։ Ասեց ես ոչ մի ապացույց չունեմ։ Բա ասեց բա ինչի համար ես կալանք դրել այս ավտոյի վրա։ Ալեքսանդրը նշում է, որ ցանկանում է վաճառել մեքենան, սակայն 1 տարուց ավելի է թույլ չեն տալիս։ Իսկ այս 1 տարում մեքենայի շուկայական արժեքը բավական ընկել է ու ելի շարունակելու է նվազել։ Դատական գործընթացն էլ թե երբ կապատվի, հայտնի չէ։ Արմեն Աթալյան, Զորաբ Խարամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Պահ, դեով ունի ձեր հնարավորությունները։ Դու որ չկար եսկի լողացողը չէ, ունես չի, որ ես ամեն ինչ ասում եմ կամերայի առաջ։ Աման, դուրքի վաման։ Ամբողջ տունը վարվել գնացել է։ Բան կամ մնացած։ Մի ասեք, թե ես ինչի անման։ Լավա, որ բարձիկները աշխատել են։ Ցածեք լսող, всё, կամա։ Մեքենաների ջարդա կազմակերպել ու դեպքի վայրից դիմել փախուստի։ Այն կողմից դուրս գալու տես կա։ Դիտավորությամբ են դին հասցրել անմարդաբնակ վայր։ Դեպք, որը հաստատում է մարդու մեջ գիշատչի հատկությունների արկայությունը։ Ես նրան խեղդելով սպանել եմ, հրկարաբարել։ Մահացածը համարվում էր քրեական հեղինակություն։ Արդեն շուրջ 2 ամիս թողարկման վերջին տեսանյութի առաջին հատվածը նվիրում ենք առաջնագծում կանգնած մեր տղերքի առօրյային։ Նրանց ծնողներին հանգստացնելու, լարվածությունը մեղմելու, միաժամանակ իրական վիճակը ներկայացնելու ցանկությունը մեծ է։ Ի վերջո, եթե երկրում կյանքն ընթանում է բնականon հնով, դա նախ մեր տղերքի շնորհիվ է, որոնք օր ու գիշեր հսկում են հայրենի սահմանները։
Ճիշտ է, հաճախակի այցերը Արցախ, հատկապես սոցցանցերի օգտատերերը սկզբում սվիններով էին ընդունում, մտածելով, թե առաջնագիծը Շամշյանի տեղը չէ եւ որ ավելի շատ օգուտ է տալիս, երբ լուսաբանում է դժբախտ դեպքերն ու պատահարները, սակայն թերևս հասկացան առաքելության կարևորությունը։ Իրականում ավելի շատ մենք ենք տուժում, քանի որ հերոսներից անցումը հանցագործներին դժվար է եւ պահանջում է նրբանակատություն։ Չէ՞ որ նույն զինվորը, ասենք, համացանցով դիտելով մեր հաղորդումը կարող է, այսպես ասեմ, ոչ ցանկալի եզրահանգումներ անել, իսկ որոշ ծնողներ առաջին եւ երկրորդ հատվածների միջև հավասարության միտում տեսնել։ Չկա նման բան։ Պարզապես պետք է հիշել, որ պատերազմող երկրներում, երբ պետական ներուժը ուղղվում է արտաքին հարցերին, ներսում գլուխ են բարձրացնում հանցավոր տարրերը եւ որպես հետևանք աճում է հանցավորության մակարդակը։ Ասել է թե սա բնականon, թե ոչ ցանկալի գործընթաց է, ուստի խնդրում եմ այս հանգամանքը հաշվի առնել։ Այնպես որ, սիրելի ծնողներ, քիչ անց կներկայացնենք սահմանագծից բերված նոր կադրեր, որոնցում հնարավոր է տեսնել ձեր զավակներին, իսկ երկրորդ էջը հագեցած է քրեական քրոնիկոնով, դժբախտ դեպքերով եւ ճանապարհատրանսպորտային պատահարներով։ Ներկայացնում եմ Գագիկ Շամշյանի «Սպիտակի եւ սևի սահմանը» տեսանյութը։ Դու որ չկար եսկի լողացողը չէ, պահ, դեով ունի ձեր հնարավորությունները, կրասավչիկա է ու կապ չունի, որ սարեր ձորերն են դարձել նրա ժամանակավոր հանգրվանը, կոկիկ ու հիգիենային հետևող մարդու համար կապ չունի, թե որտեղ է գտնվում, իսկ գտնվում է, չեմ ասի, որ զորամասն է, որպեսզի հետո որոշ վայ գրչակների կողմից չմեղադրվեմ Թուրքին առատ մատերիալ տալու մեջ, սա իհարկե կատակ է, նրանց ասածներին ով է ուշադրություն դարձնում։ Պարզապես զորամասի անունը չեմ նշում, հենց տղերքի նկատառումներից ելնելով։ Տղերք, որոնց հանդիպելու պատիվն ունեցա նաև անցնող շաբաթ։ Ու պարզում է, աշխարհի ծայրը գտնվող այս զորամաս մենակ ես չեմ այցելում։ Նաև Արցախի նախագահ Բակո Սահակյանը, որի անակնկալ այցերը զինվորների համար վերածվում են իսկական ուրախության, քանի որ համոզվում են, որ իրենց հանդեպ ուշադրությունը մշտական է։ Նման համոզմունք են ունենում նաև կամավորների գալով։ Գիտեք ինչ էին ասում։ Ինչքան էլ սպաներն ու կամավորականները ասում են, թե 18 տարեկան զինվորը իրենցից դուխով են կանգնած սահմանին ու իրենց կարիքը չեն զգում, սակայն նրանց ներկայությունն ավելի է դուխավորում ու ամրապնդում մեզ, քանի որ տեսնում են 90-ականներին Արցախ աշխարհում հաղթանակներ կերտածներին։ Բա այսինքն սերունդ ունենք, ու հենց այդ դուխով էլ ասում են։ Իրանց ամպերություն, սաղ լավ է, սաղ նորմալ է։ Թող չանհանգստանան, սաղը գալու են հասնում իրանց տնեցիկի։ Սահմանել անառիկ պահում եք։ Անպայման։ Թե ախպեր որտեղ ես ապրում։ Գորիս։ Ահա, արի ախպեր։ Բարև ախպեր, որտեղ ես ապրում։ Օ, մեղրու նման քաղցր ելնես, չէ։ Ժողովուրդ ջան, իրոք պինդ են տղերքը։ Ունես չի, որ ես ամեն ինչ ասում եմ կամերայի առաջ, քանի որ այս դիրքերում մի քանի ժամ գտնվելով ընդամենը 1 ժամն եմ նկարել։ Մեկը մյուսի մեջքին կանգնած, հաշտ ու համերախ ծառայում են։ Ու փառք Աստծո, այս ամենով հանդերձ նաև սննդի խնդիր չունեն։ Դրա մեջ համոզվեցի տղերքի այսպես կոչված կապտյորկան մտնելով ու հարց ու փորձ անելով։ Սնունդը ո՞նց է տղեր։ Տղեր, Հայաստանից, Սփյուռքից որ օգնությունը գալիս է, հասնում է։ Ո՞նց է սնունդը։ Շատ լավ է, շատ։ Բողոքելու տեղ չունենք։ Կարտոֆիլնա պարկերով ամեն ինչ։ Սնունդը արտակարգ է, չէ։ Շատ լավ է սնունդը։ Բողոքելու բան չկա։ Իդեպ, տղերքի անվտանգության մասին ոչ միայն նրանց ծնողներն ու հայաստանաբնակներս են կաղոթում, այլև արտասահմանում, մասնավորապես Ֆրանսիայում բնակվող հայերը։ Այդպիսի ընտանիքներից մեկը խնդրել էր, որպեսզի հասցնեմ այս խաչքարը եւ այն տեղադրեն այս զորամասին կից գտնվող մատուռում։ Թող Աստծո ձեռքը միշտ տղերքի վրա լինի։ Աստված պահապան խաղիք։ Շատ հուզվեցի, երբ դիրքերում հանդիպեցի նաև հոգևորականի անտրտունջ, գլուխը կախ, մարդը իր առաքելությունն էր կատարում, եւս մեկ անգամ համոզվում ես, որ մեր փրկությունը բացի միասնականությունից նաև հավատի մեջ է։ Մեր գործը սուրբ է եւ արդար, քանի որ թշնամուպես չենք հարձակվում եւ բնաջնջում ազգերի, կոտորում անմեղ մարդկանց, խաղաղ բնակչության, այլ պաշտպանում ենք այն հայրենիքը, որ Աստծո շնորհվել է մեզ։ Պետականությունը աստվածաբանորեն պարգև է Աստծոց։ Մեծագույն պարգև, որը պետք է փայփայել եւ պահպանել։ Եվ մեր զինվորները, մեր զավակները կանացին այս սուրբ եւ նվիրական գործին։
Ամեն, Տեր Հայր ջան, սիրտս լցվում էր նրա խոսքերից ու թերևս նկատեցիք զինվորների դեմքերը, որոնք լռելային լսում էին ու թերևս իրանց մեջ իմաստավորում Աստծո պատվիրակի խոսքերը, իսկ դրանք առավել քան հրատապ ու տեղին են, չէ՞ որ ընդամենը մի քանի տասնյակ մետր այն կողմ թուրքի լամուկներն են, որոնք շակալների նման պատսպարված են ու սպասում են Իլհամիկի հրամանին։ Ձյուն գա ձեր դատար գլխներին, հայվաններ, միևնույն է, վերջում զռալու եք։ Տեսնայ քայլում են։ գնում ես։ Բարի ծառայություն մաղթենք կարևորագույն այս դիրքերն ամուր պահող մեր տղերքին եւ ուղևորվենք այլ զորամաս, որտեղ նույնպես Փառք Աստծո արշալույսները խաղաղ են բացվում, ու ոչ միայն խաղաղ, այլև լավ լուրով։ Հասա այն պահին, որ կամավորները տղերքին օգնության նոր խմբականակ էին հասցնում։ 4, 4, 8, 16 Այն լիքը հանի, այդ լիքը հանի ես կիսատը դիվենդե։ Երեխան ջան, գիտեք, չէ, մեզ փոքր, կռվող, երեխա սաղով շագը։ Էս էլ հերթական ապացույցը բոլոր նրանց համար, ովքեր պնդում են, թե օգնությունը առաջնագիծ չի հասնում։ Իդեպ, ի տարբերություն նախորդ դիրքերից, այս դիրքերը պահպանողները քաղաքականապես փոքր-ինչ ակտիվ էին։ Նշում են, որ ներքին գզբրտոցը, որը ծավալվեց վերջին ժամանակահատվածում 90-ականներին ուրույն ավանդ ունեցած անձանց միջև, հեչ սասական չի։ Նամանավանդ հիմա, երբ պատերազմը դեռ չի ավարտվել, կոչ էին անում զերծ մնալ նման կարգի խոսակցություններից եւ ցուցաբերել փոխադարձ հարգանք։ Պատտեսնում եք, նոր սերունդը ոչ միայն խիզախ է ու անվախ, այլև խելոք։ Խելոք շատ ավելի մեծ տարիք ունեցողներից, որոնք նման ոճով շարունակելու դեպքում իրոք կարող են ջուրը գցել նախկինում ունեցած վաստակը, այնպես որ սթափվեք, պարոնայք եւ ողջ ուժը ուղեք սահմանների պաշտպանությանը։ Բարի ծառայություն մաղթելով մեր արծիվներին, այժմ ներկայացնում ենք նրանց առօրյայից եւս մի քանի դրվագներ առանց մեկնաբանության։ Սիրելի ծնողներ, ուշադիր եղեք։ Գուցե դուք էլ տեսնեք հաղթանակած բանակ ճանապարհած ձեր զավակին։ Նորմալ է, սաղ լավ։ Մեղրեցի ինչ կասես ընկերներիդ, բարեկամներիդ։ Բարևներ, Շամյանցիկին է, բարևներ։ Կիրովական Օհանավանցի կիրովական։ Հն, Թայսոն, ատեսը դետդ խոսացել չի հավատացել, որ դու ես։ Ընկերուհի ունես։ Դե մի երկու բան ասա։ Ընկերոջ սաղ ասացա։ Մեծ զոնքաչից հետ նկար։ Չէ, զոնքաչի չի, Ալիևն այսի։ Աման, Թուրքի ման։ Քանի անգամ։ 1000 անգամ։ Ինչ ենք ուտում։ Թուրքի գլուխ։ Ինչ ենք խմում։ Թուրքի արուն։ Հիմա եկավ այն տաշպա, որ հպարտության զգացումից պիտի ապրենք ամոթի զգացում։ Միայն նախորդ թողարկմանը ներկայացրինք սպանության երկու դեպք, ցավոք այս անգամ եւս բացառություն չի լինի։ Սակայն միշտ կներկայացնենք Ալավերդիում եւ Լոռու մարզի գյուղերից մեկում տեղի ունեցած սահմռկեցուցիչ դեպքերը, որոնք չեն տեղավորվում ոչ միայն արկա իրականության մեջ, այլև առհասարակ առողջ բանականության շրջանակում անդրադառնանք մի քանի ավտովթարի ու դժբախտ պատահարի։ Սկսենք Լոռու մարզի հրդեհից։ Հիշում եք, երբ մի քանի թողարկում առաջ նույն մարզից ներկայացնելով մի քանի տոննա խոտի դեզի այրվելու դեպքը, կոչ էին կարել պահպանել հրդեհային անվտանգության կանոնները։ Ու ինչ, հեչ, ասողին լսողապետ։ Շնորհ գյուղի 7-րդ փողոցի 25 տան բնակիչները երևի քնած են եղել ու չեն դիտել այդ թողարկումը, իսկ արդյունքը սա է։ Այս պատկերը արձանագրել եմ հրդեհի ծագման պահից մի քանի ժամ անց։ Հասկացաք չէ, թե ինչ կարգի հրդեհ է եղել, որ այդքան ժամանակ է պահանջվել այն մեկուսացնելու համար։ Անգամ դեպքի վայր ժամանակ թրշեջ փրկարարական մարտական երկու հաշվարկները իզորու չեն եղել կանխել կրակի տարածումը, ու արդյունքում ամբողջ տունը վառվել գնացել է։ Բան կա մնացած, բայց դի գոնե մի բան կարացել են։ Միայն երջանիկ պատականությամբ Գերասիմ Բոշյանին պատկանող տան հրդեհի հետևանքով զոհեր չեղան ու Փառք Աստծո, բայց հաստատ ոչ մի երաշխիք չկա, թե նման դեպքերի կրկնության ժամանակ սենց լավ կպրծնենք։ Իդեպ նկարահանումների ողջ ընթացքում փորձում էինք հասկանալ հրդեհի ծագման պատճառը, տենց էլ չհասկացանք, ու թերևս իրենք էլ չէին հասկացել, դատելով նրանց դեմքերից, որոնք լուռ ու մանրաշ հետևում էին հրշեջների եւ իրավապահների աշխատանքին։ Զգոն եղեք։ Այն մարդ, ես չեմ դուք եք, մի ասեք, թե ես ինչի աննման, այս զրովեցի վարդը ոչ թե պետք է միայն մոն վառի, այլև անապահ գնա քահանայի մոտ ու մեղքերի թողություն խնդրի, թե չէ, սենց բան հենց ընենց չի լինում, բոլորս էլ մեղսակից ենք, բայց թու, սատանայի ականջը խուլ, սենց օրը չենք ընկնում, ու այնպես չի, որ հենց զրովեցի ղեկի նստած 30-ամյա Հայկ Նիկողոսյանն է միանշանակ սխալ եղել։ Երկու վիրավոր են, չէ։ Ինչպես նկատեցիք,
Այս ճիճը դուրս եկավ մեքենայի սրահը դիտելուց հետո, թափթփված թղթեր, ջարդված մասեր, կողքը այրուն։ Պարզ երևում է, որ վարորդի կողքին նստած ուղևորը 30-ամյա Սամվել Մնջյանը ծանր վնասվածքներ ստացած եղել, բայց որպեսզի դուք էլ չարձակեք նման ճիճ, շտապեմ հանգստացնել, որ իմ տեղեկություններով նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Մարս հաստատում է պատկերացնի, թե ինչ կլիներ, եթե 23-ամյա Արմեն Մանուկյանի զիլը մի 15 սանտիմետր այն կողմ մխրճվեր զրովեցի մեջ։ Ոնց է վիճակները։ Նորմալ է, ես սնդել եմ դուրս եմ գալիս։ Տեղի ունեցածի սարսափը ավելի պատկերավոր դարձավ, երբ համապատասխան աշխատանքներից հետո փորձեցին ազատել նոր Գեղի Եղվար ճանապարհի խաչմերուկի այս հատվածը։ Արդեն վախեցա, երբ միացրեցին զիլի շարժիչը։ Էլուր մնաց այս աժդահայի հետ տալու պահը։ Մինենց էլ խրոխտ առաջ շարժվեց, ոնց որ այս խեղճ զրովեցին ինքը չէր այդ օրը գցողը։ Ինչևէ, առողջություն մաղթելով վարորդին եւ ուղևորին տեղափոխվենք մայրաքաղաք ոստիկանության Էրեբունու բաժնի մոտ։ Այդ որ ոստիկանության բաժինն է տեղ գտնվում, բացարձակ չհետաքրքրել Էսպիցիկուլի Միցուբիշի վարորդին, որի ինքնությունը այդպես էլ չպարզեցի, քանի որ ոչ տեղն էր, ոչ էլ ժամանակը։ Աջ կողմում վազվզում էին փրկարանները, իսկ ձախ կողմում շտաբօգնության բրիգադը։ Շարժվի, ապա, շարժվի։ Լավա, որ բարձիկները աշխատել են, թեպետ ինչպես տեսնում եք, դրանք արունոտված են, ինչը խոսում է հարվածի ուժգնության մասին։ Փորձեցի գտնել տուժած այլ մեքենաներ, չգտա։ Ստացվում է, որ Միցուբիշին ինքն իրենով է դուրս եկել երթվեկելի գոտուց եւ փաթաթվել էլեկտրասյանը, թե ինչ է իրականում կատարվել, կպարզվի նախաքննությամբ։ Փաստն այն է, որ հաջողությունը ուղեկցում էր մեքենայում գտնվածներին, քանի որ օպերատիվ ծառայությունները հավատարիմ էին մնացել իրենց կոչմանը։ Նման դեպքերում ինչպես ցույց է տալիս փորձը, այո, օգնության ձեռք մեկնողները խառնվում են իրար ու անհասկանալի իրարանցում է սկսվում։ Հարգելիներս, գնահատելի է, որ ձեռք եք մեկնում տուժածներին, բայց պետք է հասկանալ, որ նման դեպքերի համար կան մասնագետներ, որոնք մի քիչ ավելի շատ են հասկանում, քան մենք։ Ուստի պետք չէ իրար խառնվել, այլ ընդամենը ականջալուր լինել նրանց ասածներին։ Նա կաթիլայինը վեկ ալել է ապեր։ Երեբունի ենք է։ Դե պայք, հա։ Իրոք ճիշտ է, հա։ Իրոք ջան երեբունի ենք գալու։ Բռնեք։ Սարոն արի։ Ամեն դեպքում հալալ է, ու այս պատկերը արձանագրելով ներքուստ համոզմունք ունեցա, որ ամեն ինչ չէ, որ կորած է։ Էս ինչա, գնում ես, այս վթարված մեքենաների շարքը չի վերջանում։ Եթե ահազանգողը ասած չլիներ, թե ինչ է իրականում կատարվել, հաստատ նույնիսկ 10 փորձից չէի կռայի։ Լենինգրադյան փողոցն է, ինչպես տեսնում եք, վթարված մեքենաները կայանված են։ Ահազանգողը ասեց, որ ինչ-որ մեքենա մեծ արագությամբ մեքենաների ջարդ է կազմակերպել ու դեպքի վայրից դիմել փախուստի։ Տեսնում եք, թե ինչպես են մեքենայատերերը ապշած կանգնած, բայց այս անորոշ վիճակը երկար չտևեց։ Կարճ ժամանակ անց իրավապահները տեղեկատվություն են ստանում, որ մեքենաների ջարդը կազմակերպել է 14880 համարանիշներով ամենագնաց Grand Cherokee-ին, որը պատկանում է 32-ամյա Ստեփան Շամխալովին։ Սրա տունը շինվի էս ինչ ազգանուններ։ Մի խոսքով պարզում են նաև նրա բնակության վայրը, ու ամենչապես իրավապահները ուղևորվում են ստացված հասցեով։ Էս էլ նրա ավտոտնակը։ Այսինքն խփելուց հետո բերեք այնսել աստեղ էլի։ Եսի պլաշարկա պիտի տարվի։ Շատ խելոք է, տենաս քանի աղբեր են տենց խելոք։ Հենց այդ է մտածում, բայց արի ու տես, որ իրոք խելքը շարժել է ու հասկացել, որ եթե չփախներ, ճանապարհային ոստիկաններն անմիջապես կկռային, որ հարբած է, ել չեմ ասում ջարդված մեքենատերերի մասին, որ բռնեին սամասուդ էին անելու։ Բայց դե ճողոպրումն էլ չփրկեց այդ խելոքին։ Հետաքննիչի հանձնարարականով Շամխալովը ով է, լեզուս ջարդվեց, ենթարկվել է բժշկական փորձաքննության եւ պարզվել է, որ նրա քեֆին քեֆ չի ասնի։ Թե ասա ինչ եմ այսքան խոսում, հենա լսեք էլի։ Շնորհ եք եկեք կանգնեցել։ Դժվար, ո՞նց ես բերեք կանգնեցել։
Ռադիատորի վնասված կնի, դիավլավա քարշակ, ապսոսա, վավշե կտան հերեկանից են։ Մեքենան կտանեն Տուգանային հրապարակ, դու էլ պատսպարվիր, որ համ օրենքին պատասխան տաս, համ էլ դրամապանակիդ։ Են ջարդած մեքենատերերի աչքերին էլ փորձի չերևաս, աստղերը վատ բան են ուշում։ Այն կողմից դուրս գալու տես կա։ Ինչևէ, հիմա անդրադառնանք Արմավիրում տեղի ունեցած առեղծվածային դեպքին, եւ ուրեմն օրը ցերեկով, երբ տեղեկացա, որ Ակնաշեն գյուղի չգործող ջրահեռացման համակարգում տղամարդու դիկա, մտածեցի, թե ամենայն հավանականությամբ սպանություն է, եւ որ դիտավորությամբ են դին հասցրել անմարդաբնակ վայր։ Արտաքին վնասվածքի Այս արտահայտությունը լսելիս ես էլ զարմացա, բայց պարզվում է, որ դիակի զննությամբ չի հայտնաբերվել արտաքին վնասվածքների հետքեր, այսինքն դիակի վրա բռնության հետքեր չեն եղել։ Սա առավել քան ուշագրավ է, քանի որ ջրահեռացման այս համակարգը, ինչպես տեսնում եք, խորություն չունի, եւ անգամ անհնար է մտածել, որ տղամարդը այնտեղ կարող էր ինքնասպանության փորձ կատարել։ Մի հատ ընկերոջ հետ բան արել է, գնա յանի վրա ջերմոցի հետևը։ Ամբողջ տեղանքը ուսումնասիրեցին, փորձելով գտնել հետքեր, որոնք կարող են առեղծվածի լուսման ուղի հուշեն, ապարդյուն, ու որքան էլ հարցնեք պատճառների մասին, չեմ կարող կոնկրետ պատասխան տալ։ Նույնիսկ հիմա, դեպքից մի քանի օր անց, միայն տեղեկացանք, որ մահացածը նշված գյուղի բնակիչ 50-ամյա Քաջիկ Բուդաղյանն էր։ Եվ վերջում սպանության երկու դեպքերի մասին, որոնք ինչպես նշեցի տեսանյութի սկզբում չի տեղավորվում նույնիսկ երևակայության սահմաններում։ Սկսեմ Լոռու մարզի Շնորհ գյուղում սահմռկեցուցիչ դեպքից։ Դեպք, որը հաստատում է մարդու մեջ գիշատչի հատկությունների արկայությունը, եւ ուրեմն մայիսի 10-ին գիշերը ժամը 2:30-ի սահմաններում ահազանգ է ստացվում, որ նշված գյուղում տուն է այրվում։ Արագ հասած թռչեշ փրկարարները ննջարանում հայտնաբերում են կիսայրված մահճակալ, իսկ վրան տանտիրուհու 56-ամյա Սուսանա Գալինյանի դին։ Հանդիպեցող կայրանցից ովքեր որ տեսել են, որ ինքը խմել է։ Առաջինը, ինչ կանցնի մարդու մտքով, որ երևի այս էլեկտրական պլիտան է կպել, ասենք վերմակին, ու դարձել կնոջ մահվան պատճառ, բայց դա միայն առաջին հայացքից։ Կարգի համաձայն հրավիրում են դատաբժշկին։ Վերջինս դնելով մարմինը սենսացիոն եզրակացություն է անում։ Կինը մահացել է խեղդամահ լինելու հետևանքով։ Արդեն անմիջապես գյուղ են ժամանում իրավապահները, մարզի ոստիկանության եւ քննչականի պետերի գլխավորությամբ։ Պարզ էր, որ տեղի ունեցածը ոչ թե դժբախտ պատահար է, այլ կանխամտածված սպանություն, եւ այդ մասին իրավապահները ստանում են նաեւ օպերատիվ տեղեկություններ։ Սկսում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ կար ժամանակ անց բացահայտվում է եղելությունը։ Պարզվում է, որ նույն գյուղի բնակիչ 23-ամյա Արսեն Մարգարյանն է վերջին անգամ եղել սպանվածի տանը։ Նրան բերման են ենթարկում Թումանյանի ոստիկանության բաժին, որտեղ վերջինս խոստովանում է, որ ինքն է սպանել։ Այնուհետև մահացած կնոջ նկատմամբ սեքսուալ բնույթի գործողություններ կատարել, որից հետո սպանության հետքերը վերացնելու նպատակով այրել է դին։ Ես չեմ դուք եք։ Ինչ անուն կտակ այս արարքին։ Ես որ զերծ կմնամ երիտասարդի արարքը բնորոշելուց, քանի որ մտածում եմ, թե գործ ունենք հոգեպես անհավասարակշիռ անձի հետ, չնայած դատաքննությամբ այդ հանգամանքը կպարզվի, ուստի մնում է ուշադրությամբ հետևել դրա ընթացքին։ Նրան սեռական առաջարկություն եմ արել, որից հետո նա հայհոյել է հորս, ես նրան խեղդելով սպանել եմ, բռնաբարել եւ վառել տեղաշունը։ Չենք հասցրել մարսել տեղի ունեցածը, երբ նույն մարզում ավելի կոնկրետ Ալավերդիում լսեցինք նոր դեպքի մասին։ Զանգահարողը նշում էր, որ լսել է կրակոցներ, իսկ քիչ անց տեսել գետնին ընկած մի երիտասարդի։ Ամչապես մեկնեցի եւ այժմ գտնվում ենք Զորավար Անդրանիկի 22 կոտորակ 10 շենքի բակում։ Սպանվածը նույն քաղաքի բնակիչ 41-ամյա Վարդան Ավակյանն էր, որի մարմնի վրա փորձագետները հայտնաբերեցին հրազենային հետքեր, իսկ դիակից այն կողմ Մակարով Մակնիշի ատրճանակից արձակված մի քանի փամփուշտ, կողքը պարկուշները, իսկ դիակից մի քանի մետր հեռավորության վրա նաև կոշիկ։ Մարմնի կողքը նաև նրա անձնական իրերն են, այդ թվում բանկային քարտը, ինչը հիմք էր տվել հավաքվածներին կարծելու, որ սպանության դրդապատճառներից կարելի է բացառել կողոպուտի փաստը։ Ու կարծես թե չէին սխալվում։ Հիմք ընդունելով դեպքի առնչությամբ մամուլում տեղ գտած մի շարք հրապարակումներ, ըստ որի սպանության պատճառը վենդետան է, որը ունի տարիների պատմություն։ Չեմ ուզում խորամուխ լինել մանրամասնին, առավել եւս նախաքննության մարմնի գործառույթների մեջ, սակայն դատելով նույն այդ հոդվածներից մահացածը համարվում էր քրեական հեղինակություն, եւ սպանությունը անմիջապես կապ ունի դեռևս 2012 թվականի հունվարի 12-ին Ալավերդիի Սայաթ Նովայի հրապարակում տեղի ունեցած դաժան սպանության հետ։ Որոշակի պարզություն մտնելուց հետո անպայման կանդրադառնանք սպանության շարժառիթներին։
հավելեն, որ Ռազբորկայի հետևանքով ծայրահեղ ծանր վիճակում Ալավերդու բժշկական կենտրոն է տեղափոխվել Կոտայքի մարզի Առինջ գյուղի բնակիչ 34-ամյա Էդվարդ Պողոսյանը։ Վիճակը այնքան ծանր է եղել, որ նրան Ալավերդուց տեղափոխել են Երևան, Էրեբունի բժշկական կենտրոն։ Արդեն հասկացաք, թե ինչ արյունահեղություն է եղել, ու վստահ եմ, որ իրավապահները կարճ ժամանակում կբացահայտեն սպանությունը, քանի որ դեռ նկարանման պահին ունեին հիմնավոր կասկածներ, ինչը նշանակում է, որ մամուլում գրածը հեռու չէ իրականությունից։ Արդեն 2 օր անց ոստիկանությունն ու քննչական բաժինը նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով որոնում է Ալավերդի քաղաքի բնակիչ Վարդան Փիրուզյանին, ով մեր տեղեկություններով հանցագործությունը կատարելուց հետո հատել է հայ-վրացական սահմանը։ Գագիկ Շամշյան, Սուրանկյուն։ Այսքանը գնանք լույսի հետևից, դրանից պայծառը չկա։ Կհանդիպենք մայիսի 29-ին ժամը 22-ին։ Աստծո սերը բոլորիս հետ։